Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Մանուկ Սուքիասյանին, բարև ձեզ պարոն Սուքիասյան։ Բարև ձեզ։ Ես ասեմ, որ ձեզ ներկայացնեմ այսպես, դուք Առաքելություն կուսակցության ղեկավարն էիք ժամանակին, որը մաս կազմեց Իմ քայլը դաշինքի եւ ավականու ընտրություններում, որ հաղթեց 80%-ով, մոտավորապես ավելին, եւ դեկտեմբերի խորհրդարանական ընտրություններում, երբ որ ձևավորվեց այս խորհրդարանը։ Հիմա դուք այդ կուսակցության հետ չեք, ինչու՞։ Կուսակցությունը միանձնա ղեկավար չուներ, ես ղեկավար միանձնա չեմ եղել, եւ ոչ միայն ես կուսակցությունում չեմ, այլ 2018 թվականի նոյեմբերից ես քաղաքորդի անդամներից եւս Մերի Մուրադյանը, Գագիկ Մամուլյանը եւ այլ ակտիվիստներ կուսակցությունում դադարեցրել են մեր գործունեությունը։ Պատճառները վերաբերյալ այս պահին առանձնապես շատ քննարկումներ, արծարծումների հրատապություն չեմ տեսնում, ինչպես չեմ տեսել նախընտրական այդ ժամանակահատվածում, գտնելով որ երկրի առջև ծառացած մարտահրավերները շատ ավելի կարևոր օրակարգն է եւ շարունակում եմ մնալ այդ կարծիքին այս պահին ներքին պատճառների վերաբերյալ ցանկանայի սահմանափակվել։ Շատ լավ, ես ինչու եմ ես հարց տալի, ես հատկապես գնահատում եմ այն մարդկանց քննադատությունը, ովքեր քննադատել են նախկին իշխանություններին, աջակցել կամ ողջևորվել են թավշյա ոչ բռնի հեղափոխությամբ, բայց հիմա քննադատում են իշխանություններին եւ ես այդ մարդկանց, այդ մեծ խմբին, իդեպ բավականին մեծանում է այդ խումբը, այդ խմբի քննադատությունը շատ առողջարար եմ համարում առաջին հերթին իշխանությունների համար եւ նաեւ այդ պատճառով ուզեցի որ զրուցենք։ Ձեզ ի՞նչն է մտահոգում այսօր տեղի ունեցող իրադարձություններից, ինչ է կատարվում, որը դուք համարում եք ճիշտ չի ճանապարհը։ Մեկ բառով գնահատել կամ հակիրճ բնութագրել օրվա իշխանությունների վարած քաղաքականությունը լավ կամ վատ, անշուշտ հնարավոր չէ։ Հարկավ պետք է հետադարձ հայացք նետել եւ փորձել ամբողջությամբ մեջ դիտարկել անցնող արդեն երկրորդ տարին հեղափոխական, անշուշտ իշխանությունները դա ձգտում են տարանջատել մի քանի էտապների, այդ սկզբում Փաշինյանը վարչապետ էր, բայց պարլամենտական մեծամասնություն չունեինք, հետո պարլամենտական մեծամասնություն ունենք, բայց դատաիրավական համակարգն է, այդպես չգիտեմ, վնգստացող դատավորներ եւ այլն եւ այլն, հիմա հետո էլ ասում է, բայց պետական համակարգն է դիմադրում, այսինքն անընդհատ պատճառաբանություններ եւ զուգահեռ մատուցում են զանազան վիճակագրական, թվաբանական պատկերներ, որոնք ինձ հիշեցնում են նախորդ իշխանությունների վարկագիծը, որովհետեւ նախորդներն էլ, քանի որ արդեն հիմնական ուղիները, ֆինանսների, բիզնեսի, փողերի, ռեսուրսների բաշխված էր արդեն սկսել էին աշխատել Հայաստանը չգիտեմ, doing business-ի կամ human rights-ի ոչ հետ կապված, թե քանի գործակցով Հայաստանի դիրքերը բարելավեցին։ Անշուշտ նկատելի է ընդգծված սոցիալական ուղղվածության, ասենք, քայլեր, ասենք, կենսաթոշակների, զինվորականների բնակարանային պայմանների, անտառապահների, փրկարարների, լավ է դա, անշուշտ լավ է, այդտեղ դուք փոփոխություններ տեսնում եք, իրավամբ տեսնում եք Հայաստանում փոփոխություններ։ Չէ, այն ինչ որ կա, հնարավոր չէ դա հերքել։ Այո, կա, բայց կներեք հեղափոխության միջոցով իշխանության եկած անձը եւ ուժերը ամենևին էլ այդ կարգախոսներով չէ որ բարձրացել էին հարթակ։ Ամենակարևոր շեշտադրումը որ արել է եւ շարունակում է անել վարչապետ Փաշինյանը, որ մենք մինչեւ վերջին կոպեկը հետ ենք բերելու տարիների թալանը։ Դա կարծում եք հեշտ է։ Հեշտ է թե դժվար, երկրորդ տարին է արդեն լրանում, մենք չունենք օրինական ուժի մեջ մտած գեթ 1 դատավճիռ, որ հասարակությունը իմանար թե այդ ով է այդ թալանչին։ Եվ կան գործեր, մարդիկ անցնում են գործերով։ Դե կան գործեր, իմանայեք, հեղափոխությունների եւ հետհեղափոխական շրջաններին հատուկ երևույթ է, որ առաջին 1-2-3 ամսում միանգամից դիրքավորում են գտնում բոլոր նրանք, ովքեր երբեւե կապ են ունեցել կրիմինալ կապիտալի հետ։ Եվ ով պետք է դուրս հանել, այլևս դուրս է հանել, ով պետք է տանել օֆշոր, այլևս տարել է օֆշոր, հա։ Եվ շատ դժվար է լինելու ասել, դա դժվար է լինելու օրինական միջոցներով հետ բերել այդ ամենը։ Եվ միշտ հղում անել օրենքի հակատարությունը, որ այ օրենքը թույլ չի տալիս, որ մենք կարողանանք պատշաճ կերպով այդ գումարները հետ բերել։ Օրենքը թույլ չի տալիս, որ տարբեր քրեական գործերով անցնող տարբեր օդիոզ դեմքերին Հա մենք արկել ենք երկիրը լքել, այդ պարագայում հարց է առաջանում, բայց օրենս պարլամենտական մեծամասնությունը ժողովուրդը ձեզ ինչի համար է տվել։ Ժողովուրդը էլ ինչ տար ձեզ, էլ ինչ մանդատ տար, որ դուք կարողանայիք կարգի բերել։ Եվ բաժանային պայմանական գումար է, չէ, բյուջե բերվել եւ բյուջեն բավականին։ Նայեք, ես ոչ թե պաշտպանում եմ կառավարությանը, որով իմ խնդիրը էստեղ պաշտպանելը չէ, իմ խնդիրը հարցեր տալն է, երբեմն դժվար հարցեր տալն է այն մարդկանց, ում հրավիրում եմ, ասենք ավելացել են բյուջեի մուտքերը եւ նաեւ մասամբ այդ բյուջեի մուտքերը ավելացել են, որովհետեւ որոշ գումարներ, որոնք չեն մտել։ Եթե ավելի շիտակ խոսենք, այդ ամենը խոսք է գնում, որ այդ չենք ուտում։ Բյուջեի մուտքերը շատացել է, չենք ուտում ատկատների, պետգնումների, տենդերների միջոցով, ինչով որ կանալներով, որ փողերը հոսում էր, հա, նախորդ իշխանությունների գրպանները։ Նախ պետք է ասել, որ մեր ժամը, մեր օրերում դա շատ ակնկալիքների շատ ցածր նշաձող է, հա, այսինքն դա լավ չի, դա նորմալ է, այսինքն դուք լավություն չեք անում, որ չեք ուտում։ Դուք պիտի անեիք դա։ Դա առնվազն այդպես դուք պիտի չուտեիք, դեռ մի բան էլ այն կերածը, որ նախորդները կերել են կամ իբրև թե կերել են, հա, դուք պետք է հետ բերեիք։ Հիմա այն որ ասում եք տարբեր քրեական գործեր եւ այլ եւ այլ, օրինակ երկու դեպք։ Արմեն Ավետիսյանը Ծաղկազորում հայտնի հյուրանոցը նվիրեց պետությանը եւ Մանվել Գրիգորյանի ունեցվածքից էր ինչ որ բան նվիրել պետությանը։ Նաեւ Սերժ Սարգսյանի եղբոր գումարների մասին է խոսք գնում։ Մի քանի միլիոն դոլար գումարի մասին է խոսք գնում, որը կրկին։ Այո, նաեւ այդ դրվագով, որևիցե մեկը ունի երաշխիք, որ հիշատակված անձիկ վաղը մյուս օրը այլ իշխանության պայմաններում չեն հայտարարելու, որ այ մեզ հարկադրել են այդ ամենը նվիրել պետությանը։ Իսկ այդ ամենի լուծումը ընդամենը մեկն էր։ Պետք է տեղի ունենար դատական պրոցես, ոսկերչական ճշգրտությամբ վերհանվեին բոլոր դետալները, թե ինչ տարբերակներով են մարդիկ տիրացել այդ ունեցվածքին, եւ համապատասխան արդեն օրենսդրական ակտով տրվել լուծում, որ հետագայում որևիցե մեկը չմեղադրեր, ասել պետությունը ինձնից խլեց այս ամենը, հա, եւ որևիցե մեկը հռոմի պապի պես ինդուրգենցիա վաճառելով, այսինքն փրկագին ուզելով, որևիցե մեկին ազատություն շնորհելու կամ ներում շնորհելու իրավունք իրեն չվերապահել։ Քաբլիցի ես ամենևին էլ կողմնակից չեմ այն բանի, որ բոլորին լցնենք բանտերը, բոլոր ունեցված կհանեն։ Այդ էլ կա, որովհետև ինչ էլ անում ես չէ, ասել են ա հերթական քաղաքական հետապնդումը, սա բավականին բան է, շատ նուրբ ձևով է հավանաբար պետք է անել։ Երբ որ իշխանությունը հղում անելով դատական համակարգի վնգստալուն եւ նախորդ իշխանությունների պատվերը կատարելու կամ կատարը լինելու այդ երևույթին, այդ դրան հղում անելով, իրեն իրավունքը վերապահում լինել դատավոր եւ տնօրինել այս կամ այն բիզնեսմենի օրինական կամ ապօրինի կապիտալի հետագա ճակատագիրը, մենք դա ստանում ենք դանդաղգործունեության ռումբ, որ անգամ իսկ իրոք թալանով զբաղվածները վաղը ասելու են մենք բարեխիղճ հարկատուներ էինք, մեր այս վատ իշխանությունը եկավ եւ մեր հերը անիծեց, հա, եւ թացն ու չորը խառնվելու է եւ արդարն ու անարդարը խառնվելու է իրար։ Եվ այդ ժամանակ արդեն Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը չի բացառվում, որ արածի եւ չարածի համար սկսեն պատասխանատվություն։ Քանի որ խոսք գնաց դատաիրավական համակարգի մասին, հիմա դուք համաձայն եք, որ Հայաստանի Սահմանադրական դատարանը եւ նրա երկու նախագահները, հատկապես առաջին նախագահը Գագիկ Հարությունյանը, ուրեմն արել է ամեն ինչ, որպեսզի օրինական տեսք տա 96-ից ի վեր նախագահական ընտրակեղծարարություններին։ Դուք համաձայն եք այս տեսակետի հետ։ Ես կուզեի Սահմանադրական դատարանի թնջուկի վերաբերյալ մի քիչ այլ տեսանկյունից նայել։ Խնդրում եմ վերհիշեք 2003 թվականի նախագահական ընտրությունների հետ կապված Սահմանադրական դատարանի հայտնի որոշումը եւ փորձեց խիզախել եւ իշխանություններին հորդորեց վստահության հանրաքվե անել։ Հիշում եմ Ռոբերտ Քոչարյանի համար։ Այո, ճիշտ է։ Բայց չեղավ այդ հանրաքվեն։ Չեղավ այդ հանրաքվեն եւ մինչ օրս ընդհանուր մինչեւ Wikileaks-ում կան արտահոսքեր, որ իշխանությունը ինչ տոտալ ճնշումների է գնացել ՍԴ-ի նկատմամբ, որ դու ինչպես ես հանդգնել, կասկածի տակ դնել Քոչարյանի ընտրությունը։ 2008-ի հետ կապված առիթ ունեցել եմ խոսելու, բայց եւս մեկ անգամ կասեմ։ Նույն Wikileaks-ում կա ՍԴ նախկին անդամ, ներքին գործերի նախկին նախարար Վալերի Պողոսյանի անվտանգության, նաեւ անվտանգության նախարար, գեներալի կոչում ունեցող մարդ, ով Միացյալ Նահանգների դեսպանատան փորձել է կապի դուրս գալ, ասելով որ ճնշում են գործադրում իրենց վրա, հա։ Հիմա Եկեք այս ռակուրսով նայենք, ոչ թե գնահատենք, որ արդյոք այդ ընտրությունները լավն էին թե վատը, ակնհայտ կա պատվիճակագրություն, որ Սահմանադրական դատարանը գտնվել է միշտ գործող իշխանության, այսպես ասենք, տոտալ վերահսկողության տակ։ Հիմա չի գտնվում, այդ տարբերությունը կա։ Հիմա ես որևիցե ձևով, հատկապես երբ որ մարդու վիճակը այնքան լավ չի լինում, ես սովորություն ունեմ նրան չհարվածել։ Այդպիսի սա իմ ներքին համոզումն է եւ Հրայր Թովմասյանի մասին չեմ ուզում շատ բան ասել, հա, զուտ էթիկայի տեսանկյունից, նաեւ լրագրողական տեսանք, բայց դուք չեք տեսնում արդյոք այն ուղղակի կապը, որ կա նախկին իշխանությունների եւ Հրայր Թովմասյանի միջեւ։ Էլի փորձեմ, այսպես ասենք, այլ տեսանկյունից նայել։ Իր հայտնի լայվի մեջ Փաշինյանը ինձ բացահայտեց, որի վերաբերյալ այսպես հանրային դիսկուրսը կողքով անցավ, որ իր նոթատետրում այդ կառավարման սկզբնական օրերի հետ կապված գրառում է արել համապատասխան իրավաբանների խորհրդատվության արդյունքում ՍԴ-ի վերաբերյալ։ Եվ շատ ժամանակ անց նոր պատահմամբ տեսել է այդ համապատասխան գրառումը ՍԴ-ից եկող հնարավոր վտանգների վերաբերյալ։ Ոչ թե պատահմամբ, այլ ասած այնքան խնդիրներ կային, որ դրանք էին ասել։ Բարի, նախ ֆիքսում ենք երկու բան. այդ մարդիկ, ովքեր մեկ անգամ իրենց զգուշացրել են, այլևս երկրորդ անգամ կամ ռիսկ չեն արել, կամ հասանելի չի եղել Փաշինյանը իրենց համար, որ այդ մասին բարձրաձայն են, եւ ամենակարևորը Փաշինյանը երկիրը կառավարում է նոթատետրի մակարդակով։ Այդ դրա հետևանքն է ստեղծված այն Սահմանադրական դատարանի թնջուկը, ես ինչեւ սա ասում, որ բավական է հեղափոխության։ Ես նոթատետր ունեմ լրագրողի, որ նշում է թե ինչ պիտի անեն։ Դուք էլ կունեք, բոլորս ունեք նոթատետր, բայց ներողություն, երկիրը նոթատետրով չեն կառավարում, հա։ Եթե կա մի հրատապ խնդիր, որը կարող է առաջացնել հետագա այլ ավելի բարդագույն խնդիրները, հիվանդությունը, պրոբլեմը, ցանկացած խնդիր, կանխելը, նախականխելը շատ ավելի հեշտ է, հիմա արդեն մենք ոչ թե գործ ունենք ՍԴ-ի հետ կապված հնարավոր խնդիրների հետ, այլ մենք գործ ունենք ՍԴ-ի հետ կապված հնարավոր խնդիրների չակերտավոր հետևանքների հետ։ Այսինքն մենք խնդիրը չենք լուծում եւ փորձում ենք ստեղծել եւ փորձում ենք զբաղվել խնդիրների հետևանքներով։ Ես վստահ եմ, որ ընտրվելուց անմիջապես հետո, եթե այդ, որ ասում են, որ իրեն ասել են, որ ՍԴ-ում կարծես թե լոյալ են նոր իշխանության հանդեպ եւ այլն, դա սխալ հաշվարկ է եղել, ակնհայտորեն, որ այդ ՍԴ-ն լոյալ է լինելու, ամենևին էլ ոչ, որովհետեւ որպես մասնագետ փայլուն կարծիք ունենալով Թովմասյան Հրայրի վերաբերյալ, որպես իր սահմանադրական իրավագետ, ես եկեք այս պահը մի պահ, այո, ընթացիկ իրավիճակը քննարկում ենք, բայց մի մոռացեք, որ նա եղել է հանրապետական կուսակցության բոլոր հնարավոր օրենսդրական, հա, այդ մտավոր կենտրոններից մեկն է, դա կարկառուն հանրապետական է Հրայր Թովմասյանը։ Ես չեմ ասում հանրապետական լինելը բոլոր դեպքերում վատ է, շատ հանրապետականներ, որ այսօր շարունակում են ծառայություն մատուցել երկրին։ Դա չէ իմ ասածը, բայց այն սահմանադրաիրավական աֆիորան, որը կազմակերպվեց 15-16-17 թվականներին եւ որի արդյունքում տեղի ունեցավ համաժողովրդական ընդվզում, այդ ամենի իրավական հայրը Հրայր Թովմասյանն է եղել։ Հետևաբար պետք չէ սոփհեստություն անել եւ պատասխանատվությունից հրաժարվել, ասել Սերժ Սարգսյանին մերժել են։ Ես ՍԴ-ի եւ դատական իշխանության ներկայացուցիչ եմ, ես գնում իմ կաբինետում իմ համար աշխատեմ։ Այսինքն պետք է այն ժամանակ իրան էլ մերժենք, ճիշտ եմ հասկանում ձեր ասածը։ Այդ մերժելը իրեն ժողովուրդը չէր գնալու ՍԴ։ Այ նորընծա իշխանության խնդիրներ ճիշտ լուծումներով, որ այսօր Հրայր Թովմասյանը շատ դեպքերում ակնհայտ ճիշտ, հա, այդպես տորպեդահարումներով իշխանության հանդեպ, այսօր չդառնար քաղաքալացիան, բայց մի կարևոր դրվագ եմ ուզում սա հետ կապված ասել, որպեսզի մենք զերծ մնանք հետագայում քաղաքական, այսպես ասենք, աստառներ փնտրելուց այս կամ այն պաշտոնյայի վարքագծի մեջ, ես գտնում եմ, որ նոր իշխանությունը պետք է իր առաջ խնդիր դնի, եթե Սահմանադրական դատարանի հետ կապված ինչ որ ավանտյուրա չի լինելու եւ չի լուծարվելու սպասվող սահմանադրական փոփոխություններով, պետք է դրվի պարտադիր պահանջ, որ Սահմանադրական դատարանի անդամը ազգային ժողովի կողմից ընտրվելու պահից սկսած վերջին 3 տարում չպետք է լինի որևիցե կուսակցության անդամ։ Սա արդեն այլ խոսակցության թեմա է։ Համաձայն եմ, Նիկոլ Փաշինյանը ինչ սխալներ է թույլ տալիս ճակատագրական, որ կարող է երկիրը այլ ուղղությամբ տանել։ Ես այս հարցը տալիս եմ այն մարդկանց, ովքեր ասում եմ կոնստրուկտիվ քննադատներին, որովհետև ոչ կոնստրուկտիվ քննադատները պարզ է, նրանք ասում են, որ ամեն ինչ աղետալի է, ամեն ինչ վատ է, հողեր են ծախում, հայ ընտանիքն են քանդում, հայ առաքելական եկեղեցուն են կռիվ են տալիս, մի խոսքով, կոնկրետ ինչ սխալներ է թույլ տալիս Նիկոլ Փաշինյանն եւ իր թիմը։ Նախ անդրադառնանք այն փաստին, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է իր թիմի եւ երկրի կառավարման առումով պրոֆեսիոնալիզմը ստորադասում է լոյալությանը։ Դա իր կառուցած այս բրգաձև անձնակենտրոն իշխանության ամենաառաջին դրսևորումն է։ Եվ երկրորդը ստեղծել է այսպիսի իրավիճակ, որ եթե նախքին իշխանավորին համար 1 Սերժ Սարգսյանի ժողովուրդը արդեն սկսել էր չսիրել ինչ որ տեղ նաև ատել, հա, հակակրանք ունենալ, Փաշինյանը անկել է մյուս ծայրահեղությամբ, զգտում է, որ ամեն կերպ հնարավորինս իրեն շատ սիրեն, բայց չի մտածում հարգանքի մասին։ Միգուցե շատ-շատերը սիրում են իրեն, այսինքն այդ նուրբ սահման կա սիրո եւ հարգանքի միջեւ, հարգանքը շատ ավելի ֆունդամենտալ եւ կայուն վերաբերմունք է մարդու հանդեպ, իսկ սերը շատ ավելի իրավիճակային եւ սենտիմենտալ, հա, այսինչ էսինչ դրվագում, էսինչ կերպով վարվեց, այնչ լավ անհատ այնք, հա։ Նաեւ շատ էսպես էական է իմ համար եւ կարծում եմ շատ-շատերի համար, որ այդ տարանջատումը մինչ 18-ը եւ 18-ից հետո այդ բաժանարար գծերը, որ տպավորությունը, որ մինչ 18 թիվը ոչ մի լավ բան չի եղել այս երկրում, եւ 18 թվականից սկսած նոր միայն մեզ մոտ, այսպես սկսել է ինչ որ վերելքի շրջան, դա շատ վատ մոտեցում է, որը կարող է բումերանգի էֆեկտ ունենալ, եւ ամենակարևորը նաեւ սահմանադրական փոփոխություններ կոչվածի, այսպես շատ դանդաղ ընթացքը եւ սեփական նախկին տեսակետների վերանայումները եւ կոստյումի հետ կապված այդ հայտնի իր վերջին խոսքը շատ բացահայտ կերպով ցույց է տալիս, որ նա շատ լավ հարմարվել է այս նոր սահմանադրության մեջ եւ նպատակ չունի իսկ փոխում է սահմանադրությունը։ Դե նայեք, սահմանադրությունը փոխում են նախ չեն ասում, թե հատկապես որ ուղղվածության փոփոխություններ են պատրաստում, process-ը սկսենք, հետո հնդացած քաղաքական կոնյունկտուրան կթելադրի եւ ըստ այդմ մենք կշարժվենք առաջ։ Այնինչ մենք ունենք համահայկական լրջագույն փոփոխությունների կարիք, ոչ թե կառավարման համակարգը փոխելու։ Ես ինքս 15-16 թվականներին ես դեմ եմ եղել համահայկական փոփոխություններին, բայց ոչ թե որ նախագահական համակարգով շատ հիացած էի եւ գտնում եմ որ պարլամենտականը պետք չէ, այլ այն պատճառով որ դա ակնհայտ է որ իշխանության վերարտադրության խնդիրն է լուծում դա։ Ներկա պարագայում, երբ որ հատկապես Նիկոլ Փաշինյանի օրինակով երբ որ համոզվում ենք որ անկան պարլամենտական կառավարման պայմաններում միևնույնն է անձը կարող է բրգաձև կառավարման համակարգ ստեղծել եւ սեփական միջավայրում այլակարծության հանդեպ բավականին այսպես կտրուկ վերաբերմունք ունեցող այդ անհատի այդ կերպարով միևնույնն է երկիրը ըստ էության տանել նախագահական կառավարման ոճի, հա, այդ բնույթի կառավարման։ Եվ այդտեղ մի քանի այսպես պայմանական սահմանափակումներ կարելի է մտցնել պարլամենտականի մեջ, որոնք ըստ էության կմոտեցնեն ավելի պարլամենտականին։ Միշտ նախագահականի կողմնակիցները եւ պարլամենտականի քննադատները ասում են, որ այ այս համադրությունով վարչապետը չունի գերագույն հրամանատարի, հա, քարքավիճակ։ Եվ այ նախագահական այդ առումով լավն է, կարելի է նոր համադրությամբ վարչապետին օժտել այդ իրավասություններով եւ որ հետագայում չբողոքեն ասեն, բայց նախա վարչապետը չուներ նախագահի լիազորություններ, գերագույն հրամանատարը չէր, դրա համար էլ ասենք այս ինչ խնդիրը ցենց առաջացավ։ Բայց իրականում եթե մենք ուզում ենք իրոք կառուցել պարլամենտական կառավարման երկիր, ներառական ժողովրդավարություն լինի եւ ոչ թե էլի մեկ անձի շուրջ խմբված ինչ որ տարբեր մարդիկ, ես գտնում եմ որ պետք է պարլամենտական կառավարման մոդելի դեպքում էլ մտցնել այդ երկու ժամկետի սահմանափակումը։ Եթե մեկը 10 տարի ղեկավարում է վարչապետի կարգավիճակով երկիրը եւ 11-րդ տարում շանս կա որ իր կուսակցությունը շարունակի լինել, բայց իր միջավայրում չի աճել մեկը Of կարող է ստանձնել իր հաջորդին, նշանակում է այդ իշխանությունը պրոբլեմ ունի ժողովրդավարության եւ պարլամենտարիզմի հետ։ Դե դա այն էլ Սերժ Սարգսյանն արեց, նա նույնիսկ մեջ բերում էր, ասում էր Անգելա Մերկելը 4 անգամ է բան եղել։ Դե հիմա մենք չենք ուզում Անգելա Մերկելին բան մեկնի։ Բայց այստեղ կարծում եմ ամենակարևորը ուրիշ բան է, ընտրությունները չկեղծել։ Այս քննարկումներում ամենից կարևորը դա է։ Ես կարծում եմ, որ դրանք են կարմիր գծերը։ Իմ համար, որպես քաղաքացու, ով հետևում է, երկու հիմնական կարմիր գիծ կա։ Մեկը իրոք կոռուպցիայի դեմ իրական պայքար եւ իշխանությունները չեն հատախվում կոռուպցիայի մեջ։ Ես անկեղծ ասած այդ պայքարը տեսնում եմ եւ երկրորդ, որ դեռևս պիտի գա, որ այս իշխանությունը ի տարբերություն բոլոր նախկինների ընտրությունները չեն կեղծում։ Սա է հավանաբար կարմիր գծերը։ Գոնե իմ ընկալումով բարի 18 թվականի ընտրություններն էլ չկեղծվեցին եւ հեղափոխական էֆորիան տվեց այդպես մի բացառիկ քվեր իշխանություններին, ակնհայտ է որ հաջորդ ընտրություններին կլինեն դրանք հերթական թե արտահերթ, գործող իշխանությունը չի հավաքելու այդքան ձայն, բայց էլի sense խնդիր կա, եթե համադրությունը փոխում ես եւ ընտրական օրենսգիրքը չես փոխում եւ անցողիկության շեմը չես իջեցնում, որ պարլամենտում դու ունենաս երաշխավորված մի 5-6 ֆրակցիա նաև այդ 70%-անոց այդ սահմանափակումը որ կա իշխող իշխանությունների 30%-ը դա էլ է պետք որոշակի իջեցնել 60-40 դարձնել, որտեղ այդ պարագայում իշխանությունը նաև համադրական օրենքները անցկացնելու խնդիր կունի եւ կձգտի համոզելու միջոցով, որ ոչ թե դե չեք ուզում ջհանդամը ուզեք կներեք արտահայտությանս, մեկ ամենք մեծամասնություն եք կխփենք ու կգնանք առաջ։ Դրանք շատ կարևոր նյուանսներ են, որ եթե դու երկրորդ տարին է իշխանության ես եւ 100 միլիոնավոր, միլիարդավոր դոլարների վերադարձի խնդիր այդպես էլ չես լուծել, դու գոնե պետք է երկիրը մոդեռնացնելու, հա, մոդեռնիզացիայի ենթարկելու եւ օրենսդրությունը անվերադառնալի, անդառնալի կերպով բարելավելու, հա, պատշաճ իրավիճակի բերելու։ Գոնե այդ առումով պետք է հաջողես, որ հաջորդ ընտրություններին հույս ունենաս, որ ավելի ցածր ընտրական անցողիկության շեմով հնարավորություն ունենաս գոնե ազգային համաձայնության կամ կոալիցիոն կառավարության միջոցով ավելի հանգիստ կրքերով փորձել երկիրը տանել առաջ, բայց մի նկատառում եմ դա այդ կապված հայտնեմ, այս արհեստական տարանջատումը, հա, միայն նախորդներն են, սևերը եւ սպիտակները, դա ոչ մի լավ ազդակ չի տալիս, որովհետեւ աստիճանաբար մեծանում է այն շերտի թիվը, այն շերտի, հա, մարդկանց թիվը, ովքեր որ սկսելով քննադատաբար վերաբերել գործող իշխանությունների վարած այս կամ այն դրվագին, այս կամ այն քաղաքականությանը, այդուհանդերձ չեն ցանկանում նախորդների ռենեսանսը եւ կարիք են ունենալու մոտ ապագայում տեսնել շատ ավելի առաջադեմ, իրոք ռեֆորմիստական, նախորդների հետ որևիցե օրգանական եւ անօրգանական կապ չունեցող քաղաքական ուժ, որը գալու է հերքելու համար, որ գալու է հերքելու բոլոր ընթացիկ վրիպումները գործող իշխանությունն է։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Civilnet-ի տաղավարում զրույցում էի Մանուկ Սուքիասյանի հետ։ Շարունակեք հետևել մեզ։